Այժեացած եւ թուլացած դերակատարներով վերափոխված տարածաշրջանում Հայաստանը պետք է վերադիրքավորվի։ Հայդատի Գրասենյակի ղեկավարը մտավախություն ունի, որ տարածաշրջանի ճակատագիրն այսուհետև կարող է որոշվել առանց Հայաստանի։ Ա, Հայաստանը ինքն է այսօրվա պայմաններում, այս իշխանությամբ դերակատար, թե տարածաշրջանում նույնիսկ ինչ որ դեր, ինչ որ իմաստով ինքի իր հարցում ում ինքի իր հարցերում եւ ուրեմն անհաճեշտ է որ լինի այնպիսի իշխանություն, որ կարողանա շփել եւ caravanneri-ի հետ դաշնամիoverlinegan բոլոր caravanneri-ի հետ եւ կարողանա միջազգային հանրությանը արժանապատիվ ձևով ներգրավցնել երգիրը Տարածաշրջանում Թուրքիայի դերի մեծացմանը զուգահեռ Հայաստանի բարձր ղեկավարության քաղաքականությունն ու հայտարարությունները թե պետք է սկսել երկխոսություն Թուրքիայի հետ կամ հաշտվել Կիրոմանոյանն անհերանկար է համարում Թուրքիան թշնամի երկիր է ու հաշտեցում լինել չի կարող Թուրքիայի ազդեցությունը մեծացել է գնանք Թուրքիայի ոդերը համբուրենք այդ դրանով չես կարող դու առաջընթաց արցանակնել դրանով ընդհանենը կո վիջագը ավելի կզանենա որովհետև Թուրքիան ոչ միայն Հայաստանի Հանրապետքան օրինակով, նույն վրաստանի օրինակով, նույն ՆԱՏՕ-ի իր ճաշնագից Կունաստանի օրինակով եւ այլ պետությունների Սիրիայի օրինակով մինչեւ 2011 սիրապանում էին մեգրալուստի մեջ էին Թուրքիան եւ Սիրիան, մերջտեսանք ինչ արեց։ Այսինքն ինչքան զիջես Միագոմանի, այնքան Թուրքիան ավելի է բաղանջելու։ Ապրիլի 24-ին ընդհանրաց ընդհանրությունները, թե Թուրքիան կարող է որևէ կայլանել ցեղասպանության ճանաչման ուղությամբ, Կիրոմանոյանն անիրական է համարում: Լավագույն դեպքում Թուրքիան կարող է կեղծ հայտարարություն անել, որը բնավ չի նշանակի, թե ճանաչում է 20-րդ դարի առաջին ցեղասպանությունը: Հավանականությունը, որ Բայդեններ կարտաբերի ցեղասպանություն բառը գնահատում է 50-50, Մանուիլիցյան Ժամը լրատվական: